Այսքան բան։ Ես ասեք։ Մի հարց, քանի որ նշեցիք, որ շուրջ 40,000 մարդ է տուժել այդ հելոբիթից, կիբերհանցագործություններից եւ նաեւ հելոբիթից, Ավրորայից, եթե այսպես շարունակենք, մենք ցավոք կարող է հասնենք մոտավոր 100,000-ի։ Մենք միայն հելոբիթի մասին եթե խոսանք, կարող ենք ասել 40,000, այն էլ պլյուս մինուսով, հա։ Հա։ Իսկ այդ քաղաքացիներից ընդհանուր ձեզ դիմում են կամ ինչպես եք հաշվարկներով իմանում, որ այդքան քաղաքացի տուժել է։ Ասեմ, ասեմ։ Այսօր այստեղ չեն այդ քաղաքացի։ Ասեմ, քաղաքացիները, որ այստեղ չեն, դա խոսում է պետական մարմինների նկատմամբ իրենց ունեցած անվստահության մասին։ Այդ քաղաքացիները նույնիսկ հանցագործության մասին հայտարարություն չեն տվել։ Որ քաղաքացին չի դիմում, չի պայքարում, այն քաղաքացին, ով որ վստահություն չունի համակարգի նկատմամբ։ Իսկ որ քաղաքացին է դիմում, այն քաղաքացին, ովքեր որ այսպես մենք համախմբում ենք, մենք իրանց ներկայացնում ենք, մենք իրանց բացատրում ենք իրավիճակը, մենք իրանց ասում ենք, որ եթե խախտվել է ձեր իրավունքը, ապա պետք է պայքարել իրավունքի վերականգնման համար։